Ողջույն։ Ես Բետի Վանյանն եմ եւ ուզում եմ բոլորին պատմել Արգամ եւ Լուսի Փոլազյանների մասին ողջ ճշմարտությունը։ Բոլորը պետք է իմանան իմ ու Արեգի ամուսնության չեղարկման պատճառը։ Ավելի ճիշտ, թե ում պատճառով այն չկայացավ։ Այսուհետ ես սկսվում եմ կանանց իրավունքների պաշտպանության գործին։ Հետևեք իմ վիդեոբլոգին եւ միասին մենք կարող ենք ավելին։ Առայժմ այսքանը։ Մեսրոպ, սա ինչ է։ Սա այն է, ինչ դուք ցանել եք ձեր թողագործություն։ Այս աղջիկը շարունակում է խայտառակել մեր ընտանիքը։ Այդ աղջիկը գուցե հանգիստ տապակվեր իր դարդերով, եթե դուք չբզբզայիք ձեր այդ գզգզոց։ Հենց հիմա զանգի համոյն ու հեռախոսը տուր ինձ։ Գուցե այս հարցում օգներ վանգան, թե չէ ինչքան պիտի ես մանգամ, աղջիկ որ կդառնա իմ կինը, առանց կերավ սերանգին է, հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա, Ես պընտրում եմ ամեն տեղ, ես պընտրում եմ ամեն տեղ Գալիս կնսվեց, սուրտս էլի համոզվեց Որար չկա, որար չկա, որար չկա, որար չկա Վայքո Հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա, հարց չկա, չկա չկա Солнышко։ Բարև Ժիրո։ Ուղղակի բարև Ժիրո։ Բայց չենք պաճպճվում։ Ինչ պաճպճվել։ Մենք առաջին անգամ ենք իրար տեսնում։ Լիզա, ինչ առաջին անգամ։ Մենք արդեն իրար քանի գիգաբայթա ճանաչում ենք։ Լսի, գիտես քեզ ինչ պիտի խնդրեմ։ Մի հատ մոռացի, հա, այդ մեր Viber-ը, WhatsApp-ային շփումները։ Մենք պետքա ծանոթանանք նորից, նորեջից ու մոտիկից։ Լավ է։ Լավ, հրամայի որ հյուրանոց են գնում։ Ինչ հյուրանոց, ինչ ես խոսում։ Մաքսիմում ակումբ։ Լսի, ես չգիտեմ ստե ոնց է, բայց Մոսկվայում մարդիկ իրար ճանաչում են ադնակլասնիկով, հետո կլուբում, հետո գնում են հյուրանոց ավելի լավ իրար ճանաչելու համար։ Երկար ես երկարացնելու։ Լավ, հիմա է ժամին բացա տորնադոն կամ կուկուրուզնիկի զիլյոնին։ Ինչ ես խոսում, ինչ տորնադո, ինչ կուկուրուզնիկի զիլյոնի։ Դրանք էլ շուտվանից չկա, հնություններ է։ Լավ, քշի վարպետ ջան, ես քեզ լավ տեղ կտանեմ։ Ասում եմ Սյուզի հետ խոսալուց է կախված, թե ոնց կդասավորվի մեր բարեկեցիկ կյանքը։ Ապա դու ինձ ձեռ ես առնում։ Ինչի համար։ Դու եկել ես այդտեղ բարեկեցիկ կյանք ես ման գալիս, բայց միլիարդները թողել ես այնտեղ։ Նախ եւ առաջ հայլի մի շարժի, երկրորդ էլ եթե Ամերիկան նկատի ունես, Ամերիկան այնտեղ չի։ Ամերիկան մոտավորապես այնտեղ մի նայ, այնտեղ է։ Որ ծնկաչոք աղերսեմ։ Կասես քո համար բարեկեցիկ կյանքը որն է։ Ունենալ նորմալ տրիմո, որ հայլին չխոսա ու չշարժվի։ Դերասանությունը լավն է։ Սյուզին կհավանի խաղդ։ Բա ես ինչ անեմ։ Ամբողջ կյանքս մնամ ավտոմոյշիկ, հա։ Սա այդ կարևոր չի, թե որս ինչով է զբաղվում։ Կարևորը որ մարդը իր գործը սիրով անի, հավեսով անի, հասկանում ես։ Ապա իսկ դու հասկանում ես, որ մի 2 տարուց մոյշիկը որպես արհեստ կվերանա, որովհետև յուրաքանչյուր քայլը մեկ լվա ինքդ կա։ Դրա համար թող մարդ անի այն գործը, որը ամենալավն է ստացվում իր մոտ։ Իսկ քո մոտ որն ամենալավը ստացվում։ Ակնարկդ հասկացա, էս անես մի հատ բուչինո սարքեմ, ալպաչինոյից լավ խաղաս։ Ամբողջ Հոլիվուդը մանգաս քոպես բուչինո սարքող չես գտնի, սեթոս։ Ապա 21-րդ դարն է, հասկանում ես, հիմա ամեն ինչ ավտոմատացվում է։ Շուտով մենք կկրվենք ռոբոտներին։ Դրա համար էլ դու պետք է ընտրես նենց գործ, որում ամենաուժեղն ես, որ չպարտվես այդ արհեստական ինտելեկտներին։ Օրինակ, Դե տենց լիքը աշխատանք կա։ հա օրինակ։ Օրինակ դու ասա այդ բանը հա լավ չկա տենց գործ։
Ես ամսական $15,000 թողել եմ այնտեղ, եկել եմ ստեղ քո հետևից դու վրաս տաժում ես, հա? Ես մտածեցի։ Ես Սյուզի առաջարկը կընդունեմ մենակ մի պայմանով։ Ինչ պայմանով։ Որ գաս հետս կիմանաս ինչ պայմանով։ Ծններ տնեն, ուրեմն մենք ստացել ենք նոր առաջադրանք ու պետք է պատվով կատարենք։ Լավ էլի համոձյա։ Էլի վազվզելու ենք ստեղ ընդեղ։ Չենք վազվզելու։ Նստելու ենք սենյակում։ Ջան, աղբետ ջան, աչքիս քվեսն ենք խաղալու։ Ուղղավորես։ Ուրեմն ես խաղում, դուք լինելու եք իմ աջ ձեռքերը։ Այսինքն մեկը կլինի աջ ձեռքս, մյուսը ձախ ձեռքս։ Դրեք, որը ով ուզում ձախ լինի, ով ուզում աղջել։ Ես աչը։ Բդո ջան, իսկ եթե ավելի մանրամասն, այդ ինչ պնդելով խաղա։ Այդ պնդելով չի, այդ տեղեկատվական մեդիա պայքարը։ Բարդ բան ես ասում, շեֆ։ Երկու օքով այդ խաղում հաջողության հասնելը հնարավոր չի։ Լսի, դուք երկու օքով չեք լինելու։ Դուք տասնյակ օգտականներ եք ունենալու։ Իսկ այդ տասնյակները կան, թե մենք պետք է իրանց գտնենք։ Ոչ թե պետք է գտնեք, այլ պետք է ստեղծեք։ Ցավները տանեմ, ուրեմն նայեք ինչ ենք անում։ Ուրեմն ստեղծում եք մարդիկ։ Այսինքն ֆեյքեր եք ստեղծում, էլի, հասկացաք։ Ուրեմն ֆեյքերը ստեղծում եք, բետին հենց տեղադրում եմ մի հատ ինչ-որ վիդեո տեսանյութ, մտնում եք այդ ֆեյքերով ու սկսում եք տակը վատ կոմենտներ գրել։ Մաղձը թափում եք վրան, մաղձում եք։ Հասկացաք, ցանկալի կլինի, որ այդ ֆեյքերի նկարները լինեն կանայք, մեծ կանայք թորների հետ։ Ու մեկ էլ արյուծ կարա լինի, մեկ էլ թույն կոմենտներ կգրի։ Շատ լավ։ Ուրեմն սրանք մեր մեդիա պայքարի ամենաուժեղ կոզերներն են։ Ոնց որ այս կոզերներով պետք է չախենք էլի բետին։ Բայց մի հատ էլ հարց տամ, էլի համոձա։ Մենք այս ամեն ինչի դիմաց ենք անում։ Ոնց ինչի դիմաց։ Մատենադարանի դիմաց, օպերայի շենքի դիմաց, չգիտեմ, այն դիմացի շենքի դիմաց, դեմ դիմաց։ Ոնց եք արեք։ Ջան, աղբետ ջան, ինքը ուղղակի ուզում ասի, դա դիմաց մենք ինչքան փող ենք աշխատելու, համոձա։ Եթե ուզում ես իմանաս ինչի դիմաց, դրվածա ձեր դիմաց։ Բարո Մաշեք, աղբետ ջան, լավ զանգեր ստանաք։ Այս ոնց որ կանխավճար է, էլի։ Բարև ձեզ։ Ինչ ճիշտ ժամանակին եկաք, սա լավ նշան է։ Ես էլ մեր պայմանագիրն էի տպում։ Այս թիկնապահը թե փաստաբանը։ Սեթոն, չէ, Սեթոն ընկերս է։ Դուք իրան Մոյկայում տեսել եք։ Դե եթե իհարկե փրփուրը թողեց տեսնեք։ Հավաստիքիս հարգանքները։ Հաստիքի հարգանք։ Որ խնդրենք ընկերդ դրսում կսպասի։ Մենք Սեթոյի մասով բան ունենք քննարկելու։ Նայեք, ես կընդունեմ ձեր առաջարկը, եթե ընկերոջս էլ աշխատանքի վերցնեք։ Իսկ նա ինչ որ առանձնահատուկ ձիրք ունի։ Հա, ինքը լիքը ձիրքեր ունի։ Օրինակ շատ բոյով է, շատ լավ պարում է։ Let's go, nigga։ Լավ, ստոպ։ Սեթոն էլ ընդունված, բայց Սեթո ջան դրսում կսպասես։ Չէ, ես Սեթոյից ոչ մի գաղտնիք չունեմ։ Մենք ավելին ենք, քան ընկերներ։ Երեխեք, ես ճիշտ հասկացա, դուք կարող Չէ, ուղղակի մենք շատ մոտ ընկերներ ենք։ Ես անգամ գիտեմ իրան ներքնազգեստի գույնը։ Գազարագույն պուֆիկավոր։ Մի րոպե։ Դուք կարող Всё-таки Չէ, մենակ գույնը։ Եթե իրականում սա ամերիկյան հումոր էր, ուղղակի չստացված է։ Ախի եմ հարցնում երեխեք, ուղղակի պայմանագրում կա կետ, որի համաձայն դու անձնական կյանք պետքա չունենաս։ Այսինքն Դե այսինքն առաջիկա 6 ամսում ոչ մի ընկերուհի, նշանած եւ կին։ Իսկ ընկեր ունենալ այդ պայմանագրի մեջ չի մտնում, չէ։ Չէ, եթե ընկեր բառը հասկանում ենք բարարանային իմաստով։ իսկ այդ կետը պարտադիր է, հա։ Ցավոք, այո։ Հասկանում ես, ամուսնացած մրութները պրոյեկտին հաջողություն չեն բերում։ Հա։ Իդեպ պայմանագրի այս կետը խախտելու դեպքում ոչ միայն պայմանագիրն է չեղարկվում,
այլև շատ մեծ տուգանք ես վճարելու։ Ես պայմանագիր չեմ կնքելու, չէ՞։ Չէ։ Քո դեպքում անհրաժեշտություն չկա։ Պայմանագիրը թողնում եմ սեղանին։ Եթե կարդաս ու ամեն ինչ օքեյ լինի, կստորագրեմ։ Ինչ տեսել չէի տեսել։ Կյանքում կուսակրոն դերասան չէի տեսել։ Շուտով կտեսնենք։ Ես համաձայն եմ պայմանագրի բոլոր կետերին։ Դե ուրեմն պատրաստվեք, որ այսօր երեկոյան նկարելու ենք պրոմո ռոլիկ։ Ես ճիշտ լսեցի։ Պրոմո ռոլիկ։ Ես իմացա կռոլիկ եք նկարելու։ Լսի լավ է տեղա, գիտես։ Շատ։ Լիզա, սոլնշկա, բայց որտեղ նստեմ։ Դիմացս, Որ սոցիալական հեռավորություն պահեմ։ որ քեզ նորմալ պահես։ Լսի, ես Մոսկվայից եկե հասել եմ ստե, դու քեզի թանկացնում ես։ Եթե նորմալ խոսա, թանկացնելը որն է։ Գիտես ինչ կա, եթե թանկից ես վախենում, կարաս գնաս քո համար էժան տարբերակ գտնես։ Ես շատ թանկ աղջիկ եմ։ Ախր ես ուզում եմ մենք իրար մոտիկից տենանք, ծանոթանանք։ Բայց մենք Skype-ով ավելի մոտիկ ենք հաստես տեղից այդտեղ։ Գիտես ինչ կա, Ժիրո, ես արդեն որոշել եմ։ Եթե դու չգաս մեր տուն ու պապայիս հետ չծանոթանաս ու չապացուցես, որ քո նպատակներն իմ հանդեպ լուրջ են, ես քեզ ընդհանրապես մոտիկ չեմ թողնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներվեր հանգստացնող ինչ ունեք։ Երևի սար ինչ-որ բան։ Գներեք իսկ մի բան հարցնեմ, էլի։ Կարող այն ցելոֆաններից ունենաք, բերեք մի քիչ ճտացնի ներվերը հանգստացնի, էլի, հա։ Մեզ երկու խաղողնի չայ, էլի։ Նեղացել է Ժիրիկը։ Վույ, ինչ ես նեղացել։ Այսօր երեկոյանի չես անում, որ ասես, կասեմ ինչ անենք։ Ինչ հրամայես, էդ էլ կանենք, չպնուտե։ Հա, շատ լավ է։ Մի րոպե։ Պապ, այսօր տանը հյուրեր ունենք։ Վերջ, այսօր գնում ենք մեր տուն, որ պապայիս հետ ծանոթանաս։ Արեգ ջան, խոսում ես առանց կամերա նայելու, ասում ես, որ այս սերիալում նկարվելու համար հրաժարվել ես հորը ջառանգությունից։ Հա, բայց այդ մանրամասները ինչի համար են։ Դա դիտողին գրավելու ամենաուժեղ ձևն է։ Հա, մեկ էլ կասեք սերիալի անունը ինչ էր։ Ծարավ աղբյուր։ Բա ես ինչ եմ անելու։ Ոչ մի բան։ Սաբրնի ու ուշադիր եղիր, որ ձայնը մաքուր գրվի։ Դու այսօրվանից մեր ձայնային օպերատորն ես։ Լավ չի, մոյկից լավ չի։ Հլա պարզ չի։ Գոհեղի, որ այս աշխատանքն էլ կա։ Շուտով ռոբոտներն են քո փոխարեն այս աշխատանքը անելու։ Կարող եմ մի անգամից սոտիկի հելնենք քո սենյակ։ Այ խելառի իմ սենյակ, մենք եկել ենք պապայի հետ ծանոթանանք։ Պապայի հետ կծանոթանանք 11 վայրկյան կամ լավ, հա, 12 վայրկյան հետո։ Ինչ փոխվեց։ Ոնց։ Աշկերից չեմ հավատում։ Դու սաղ ես։ Ոչ են ասեմ, հա, ոչ են ասեմ, չէ։ Կներես, ես չգիտեի, որ Լիզան քո աղջիկն է, թե չէ, ես ես քո տուն չէի մտնի, Քավոր ջան։ 1000 անգամ կներես, էլի ցավը տանեմ։ Լիզա այսով էր։ Ընկերս էր։ Ժիրոն։ Մոսկվայից է եկել, նենց է ստացվել, ինձ սիրում է ու նենց ստացվեց, որ բերեցի, որ պապայի հետ ծանոթացնեմ։ Այդ ոնց ստացվեց, որ ես իրա Քավորն եմ։ Ես էլ չհասկացա այդ պահը։ Ես հասկացա ինչի համար էր Քավոր ասում։ Տեսավ կայլասկի վրա նստածես, մտածես Դոն էր։ Դրա համար էլ ասում էր Քավոր։ Լավս դիչն չեր ներողություն խնդրում։ Բայ պապա ինչ իմանամ։ Արի ինչի են քեզ սենց անընդհատ անիմաստ երևույթները հանդիպում, հա։
Վարպեջան քշի, հա։ Քշի, ես բան չեմ հասկանում, քշի։ Քշի, ես գժանոցից սենց աչարա, ընդ տուալետա, սենց աչարա մտին դե գժանոցից ոյ։ Սեցի։ Հարուստներին այս կյանքում ամեն ինչ շատ հեշտ է տրվում։ Դրա համար էլ նրանք չեն կարողանում գնահատել կյանքի ամենաքաղցր պահերը եւ վայելել դրանք։ Ես հասկացա, որ իմ հասակակիցներից ոչ մի բանով չեմ տարբերվում ու ինքս էլ որոշեցի անցնել կյանքի դժվարությունների միջով, որպեսզի գտնեմ իմ ապրուստը։ Սկզբում ես հրաժարվեցի իմ հոր ժառանգությունից։ Հետո եկա Հայաստան ու երբ Սյուզին ինձ առաջարկեց խաղալ Ծարավաղբյուր հեռուստասերիալում, ես մի անգամից համաձայնվեցի, որ խաղամ սերիալում։ Նորմալ է սենց։ Պապա, ասում եմ Քավոր Անդոն կենթանի է։ Հենց նոր իմ աչքով տեսել եմ, իմ ձեռներով էլ շոշափել եմ։ Ինքը իր մահը բեմադրել է, որ սաղիթ մատանի։ Ես ոնց կարամ Քավոր Անդոյին խառնեմ ուրիշի հետ։ 100% ինքն էր, պապա։ Լավ, եղավ։ Մաման լավ է։ Հա, լավ։ Ասա, Լիզա ջան։ Ժիրո ինչա կատարվում, չեմ հասկանում։ Կներես, Լիզա, նիդարազումենի էր։ Բայց չէիր ուզում պապայիս հետ ծանոթանայիր։ Մենք արդեն ծանոթ ենք։ Արի մի հատ էլ հանդիպենք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Լավ։ Ես դարձել էի ծնողներիս փողերի գերին։ Ես դա հասկացա այն ժամանակ, երբ ծնողներս իմ փոխարեն որոշումներ կայացրեցին, որոնցով դժբախտացրեցին ինձ։ Կողքից դիտողի համար ես կորցրեցի մեծ գումար, իսկ իրականում ծնողների սխալ որոշումների պատճառով ես կորցրեցի մեծ սեր։ Ինչ անշնորհք բաներ են գրում։ Ասա մեծ կին ես չես ամաչում, սենց կոմենտներ ես գրում։ Կանայք ու երեխեք են կարդալու։ Բդատ, մի հատ բան հացնեմ, էլի։ Ծնունդը էդկու դեյով է գդվում։ Ծանոթ շնորհավորելու ժամանակ ես գտե։ Կոմենտ գրի։ Մի հատ լաչակ պնդելով կնիկ քֆուդա գտե, ուզում եմ պոդտը դնեմ տեղը։ Այս հայոց ձկնկուլը դու ես։ Ոնց իմաց։ Որովհետև թվիկ է գվե։ Նորմալ գրի մալիկ չնես։ Սպասի ես սա պոդտը դնեմ տեղը։ Ոդե բնեմ կուկուլալա ձին մուգունինի բուա։ Ապե, հասկանում ես, որ ինձ ես գրել։ Զոդո չլոմկես։ Մաշա Մեդվեդևնան դու ես։ Հա, ես եմ։ Հենց հիմա ներողություն խնդրի։ Բդատ, բայց ես ինչ իմանամ ո՞դետի դու ես։ Քեզ ասում եմ հենց հիմա ներողություն խնդրի։ Բդատ, քեզնից թե Մաշա Մեդվեդևնայից։ Բնատ քեզնից թե Մաշա Մեդվեդևնայից։ Ինձնից։ Որովհետև դա իմ ֆեյքն է։ Իսկ դու վիրավորել ես իմ ֆեյքին, այսինքն ինձ։ Գնա ով վիդավորել է իրան էլ ասա որ ներողություն խնդրի։ Հա։ Դու հայոց ձկնկուլն ես, չէ։ Չէ, բդատ, ես բդատն եմ։ Սա աշխատը ինձի բդատ է ճանաչում։ Լավ։ Դե բռնվի ձկնկուլ տղա։ Յա, ոնց են իմ բայվիկ տղեկը։ Արա ձեր ցավը տանեմ։ Կարդում եմ ձեր կոմենտները, խփտվելու բանը, ապրեք։ Ես էլ ձեր ցենտր աշխատավարձը, այդ ես ցենտր աշխատեք, որ ցենտր աշխատավարձ տա։ Շուրջ ջան։ Ջան, աղբետ ջան։ Շուրջ ջան։ Խնդրում եմ, բան մի ասա, ես էսա ինքնակամ ամեն ինչ քեզ կպատմեմ։ Դե պատմի, լսում եմ։ Չգիտեմ դաժե ոնց ասեմ, բայց կներես, մեր մեջ ոչ մի բան չի կարա ստացվի։ Ես ախր քո հանդեպ ոչ մի լուրջ նպատակ չեմ ունեցել, Լիզա ջան։ Պարզ է, Ժիրո ջան, դե ես սովոր եմ, սա իմ կյանքում ոչ առաջին դեպքն է, ոչ էլ հաստատ վերջին, բայց ես մի բան չհասկացա, ինչի դու տենց պրոբկայի պես թռար։ Ոնց։ Դու չգիտես ով է քո պապան։ Բա դու ով ես։ Իմ պապան Վարուժանն է, համենայն դեպս բոլոր դոկումենտներում տենց է գրված։ Քո պապան Քավոր Անդոնը։ Ինչ
քավորանդո, ինչ բան, ասում եմ իմ papan վարուժն է ու վերջ։ Ես իմ հորը չգիտեմ, ինքն է ինձ սովորացնում։ Անցագործ աշխարհում քո papan հայտնի է որպես քավոր անդո։ Ինքը իր մահը բեմադրել է որպես իր թշնամիներից վրեժ լուծի։ Այո, շատ էլ ճիշտ ես հասկացել։ Բա որ տենց այն չես քավորանդոյ աղջկան տենց վատ վերաբերվում, տենց հեշտ ու հանգիստ թողում ես, հա։ Չէ, Լիզա ջան, ինչ ես ասում։ Եթե չես հասկանում ինչ եմ ասում, կարա papas բացատրի, լավ հասկանաս, հա։ Չասես քավոր անդոին։ Խնդրում եմ, չասես քավոր անդոին։ Համաձայնվի, ասա հա։ Չէ, մինս իրանց։ Չէ, չլսես հանգարց։ Լավ կողմի հասկացան։ Նորմալ է, երեխեք ջան, հա։ Խայտարակ։ Այ։ Ոչ մեկդ մի հատ ձեն չհանեք, լսեք ինչ եմ ասում։ Ժիրոն գիտի թե papan դոն է։ Ես ուրեմ շերիֆն եմ։ Շարապ շերիֆ։ Հիմա լսեք ինչ ենք անում։ Մենք պետքա նենց ցույց տանք, Յանի papan ահա որ հարգված մարդ է։ Իրականում էլ եմ հարգված մարդ։ Պապ, Լիզան նկատի ունա, իբր հեղինակություն ես։ Հա, ուղղակի չաղային հեղինակություն, էլի։ Կյանքին չդակրքիր, հա։ Առաջ շեֆս էիր, հետո դառար papas, հետո մեծ աղբերս։ Ստոպ։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ ենք մենք այս ամեն ինչին խառնված։ Ես ասեմ, Հա։ որովհետև դա Լիզայի ամուսնության միակ հնարավորությունն է։ Դե դուք բոլորդ շատ լավ գիտեք, որ սովորաբար բեծին ինձ կծում է, ես իրան ահա որ ֆշշացնում եմ շատ ուժեղ թույնով։ Բայց քանի որ քուրիկս կյանքում առաջին անգամ ճիշտ բան ասեց, ես ձայն չեմ հանում։ Հրավուստ։ Ավ Ժիրոնա, ես քեզ խնդրում եմ վերցրու ահա որ ծանր խոսես, պապ խնդրում եմ ինձ չքաշես ես իմ Իրոք վերջին չնես։ Բարակ ջանով, բարակ։ Մերվե։ Իսո կոնջոտի։ Հալո։ Հալո։ Դարսես հո։ Հալո։ Հա։ Ո՞վ։ Ո՞ր Ժիրոն։ Հա, Ժիրոն, լսի այ ջահել։ Այդ ինչի ես տնից ես փախար այդ աղա։ Արա ոչ մեկ։ Վարուժի տնից։ Ճիշտ է, անդոյի տնից։ Արա ոչ մեկը տես չի փախի։ Հա, լավ, լսի ջահել։ Էսի հեռախոսով խոսալու թեմա չի, կգաս խոսանք, հա, սպասում եմ, լավ, ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, վաղը այդ ջահելը գալու է, եղես կողմ ուշադիր կլինի։ Թե բարև ենթամշակույթ։ Ինչ ես անում, այդ տոր քանգեն։ Ռոցդ եմ ձայնագրում, որ հասկանաս ինչի մեջով եմ անցնում ամբողջ գիշեր։ Արի ասեմ։ Արի